Այս բոլոր բարերը, որոնք առաջացել են խոյ զենքի տեսակ եղել, որով փորձել են պարիսպներ քանդել, խոյի նման հարվածելով պարիսպին կամ բերդի դարպասներին։ Այս բոլոր բարերը վեր խոյանալ, խոյակերտ լինել, խոյահարել, խոյակ, ախոյան և մնացած այս բարերը մնացել են 5000-ամյա մեջ խոյերի պաշտամունքից, և այն առնականությունը, որը փորձել է հայը իր մեջ ներշնչել իր լեռների, սարերի, քերծերի ծայրերին ապրող, քերծից քերծ թռչող այն առնական ու անվախ խոյից, ծնել է այսպիսի պարերի մի շարք, ամենահայկական պարը, որը հայը միշտ պարել է իր հաղթանակները նշելու համար։ Եվ շատ տեղեր է եղել հայկական լեռնաշխարում, որտեղ անգամ տղամարդ ոծելու ծես է եղել, այսինքն երբ համարել են, որ երիտասարդը այնքան հասունացել է, որ տղամարդկան շարքը դասվի, իրեն նոր թույլ են տվել քոչարու մեջ շարքը առնելու։ Մինչ այդ հայ երիտասարդը իրավունք չուներ մտնելու քոչարի շարք, քանի իրեն տղամարդ լինելու իրավունք չէր վերապահում։ Կարնո քոչարի